Պարոն Վարդազարյան, այս կողմ։ Շատ լավ է գովելի է, որ դուք Երևանից հետո կատարել եք ձեր տնային աշխատանքը, վերընթերցել եք դատական օրենսգիրքը, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը, բայց տեսեք, այն որ այստեղ հնչում են այդ հարցերը, եւ այդ հարցերը միայն մեր հարցերը չեն։ Ազգային ժողովը որպես ներկայացուցչական մարմին ներկայացնում է հանրության շրջանում առկա հարցերը, դա նշանակում է, որ կա խնդիր։ Դուք որպես ԲԴԽ նախագահ, կարևոր պաշտոն զբաղեցնող մարդ, դատավոր, պիտի որ ձեր գործունեության ընթացքում հասկացած լինեք, որ խնդիրները անտեսելով խնդիրը չի լուծվում։ Ձեր պահվածքը այսօր խնդիրը անտեսելու, այդ խնդրից պաշտպանվելու ճանապարհ է, որը ձեր իրավունքն է։ Բայց միևնույն է, եթե դուք շարունակեք այդ խնդիրը անտեսել, խնդիրը չի դադարելու գոյություն ունենալ։ Ես ձեզ միանշանակ վստահեցնում եմ։ Բայց ամեն դեպքում ես ձեզ հարց ունեմ։ Ինչ եք կարծում ձեր այդ հայտարարությամբ, որպես ԲԴԽ նախագահ, դուք նպաստել եք, որ դատական իշխանության հեղինակությունը ավելի բարձրանա, թե հակառակը, նպաստել եք, որ դատական իշխանության հեղինակությունը եւ վստահելիությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ ավելի նվազի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, շատ կարևոր հարց բարձրացրեցիք։ Վստահ եմ, որ իմ կոչից հետո դատական իշխանության հեղինակությունը միանշանակ բարձրացել է, եւ ոչ միայն իմ կոչը, այլ այսպիսի մի միտք հայտնեմ։ Այս վերջի երկու տարվա ընթացքում, ինչ ես զբաղեցնում եմ բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնը, ես վստահաբար կարող եմ պնդել, որ այս երկու տարվա ընթացքում ձեր իշխանության օրոք դատական իշխանությունը իրապես անկախացել է, եւ փոխանակ այդ անկախության դրական արդյունքները դուք այսօր գովելի համար եք, դուք վերցնում եք 1-2 միջդատական վարույթի գործ, որի վերաբերյալ կարծիք է կազմում ամբողջ դատական համակարգի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Հարցակցանք, պարոն Կոնջերյան։ Տեսեք, պարոն Վարդազյան, որ ուզում եք, լավ էլ ստացվում է։ Նույնիսկ դուք արդեն շեշտեցիք, որ դրական արդյունք է գրանցվել եւ մեր իշխանության եւ մեր իշխանության օրոք դատական իշխանությունը ձեր իսկ խոսքերով անկախացել է, այո, դուք ճիշտ եք, դատական իշխանությունը անկախացել է կառավարող ուժից, քաղաքական մեծամասնությունից, բայց արդյոք դատական իշխանությունը անկախացել է բոլոր այլ ուժերից, այլ ստվերային շրջանակներից? Այդ դա է շատ կարևոր հարց։ Արդյոք դատական իշխանությունը անկախացել է մանկության ընկերների կապերից? Արդյոք դատական իշխանությունը անկախացել է փողի ստվերային գործարքների կապերից? Այդ դա չափազանց կարևոր է, եւ մենք որպես իշխանություն, որի օրոք դուք ասում եք, որ դատական իշխանությունը անկախացել է, ունենք նաև շատ հիմնարար լեգիտիմ իրավունք այս հարցադրումներով փորձել շարունակել, որ դատական իշխանությունը անկախանա։ Իմ հարցերի մեջ ամենևին հեգնանք մի փնտրեք։ Ինձ համար ուրախալի է, որ դուք իմ հարցից հետո նշեցիք, որ լավ հարց եմ բարձրացնում եւ արձանագրեցիք լավ արդյունք։ Այսօրվա մեր էստեղ եւ երեկվա հնչեցրած դժվար հարցերը ձեզ, պարոն Վարդազարյան, միտված են նաեւ շարունակելու դատական իշխանության անկախության գործընթացը, եւ այդ գործընթացը անպայման շարունակական է լինելու, դուք կարող եք վստահ լինել։ Վստահաբար պնդում եմ, որ դատական իշխանությունը իրապես անկախ է, եւ արձանագրենք հետեւյալ փաստը, որ ոչ ոք Հայաստանի Հանրապետությունում ինձանից սկսած որևէ քաղաքական ուժ, դա լինի իշխանություն թե ընդդիմադիր ուժ, որևէ ընկերական հարաբերություններ չեն կարող ազդել դատավորների կողմից որոշում կայացնելու վրա։ Նույնիսկ նման փորձերը կանխվում են շատ սկզբնական փուլում, եթե այդպիսիք լինում են։ Միակ ես նկատում եմ դատական իշխանության վրա, այս պահին կարող եմ
արձանագրել հետևյալ այս պայծառությամբ։ Դա հետևյալն է, հանրային ճնշում, որը որ եւ գովելի է, եւ ունի իր մեջ որոշակի պրոբլեմներ։ Հանրային արդարադատություն, դատարանի առջև կանգնած ժողովրդի լոզունգները չեն կարող նպաստել որևէ կերպ արդարադատության իրականացմանը։ Այդ իսկ պատճառով իմ հանրային խոսքերից մեկի ժամանակ նշել եմ, որ ջինը արդեն դուրս է եկել սրվակից, այլևս հնարավոր չէ ջինը հետ մտնել այդ սրվակի մեջ։ Դատական իշխանությունը իրապես անկախ է, եւ չկա Հայաստանում որևէ անձ, որը կարող է դատավորին հանձնարարություն տալ ինչ-ինչ պատճառներով։ Սա միայն իմ արձանագրումը չէ, սա ամբողջ դատական համակարգի, դատական իշխանության եւ իմ գործընկերների արձանագրումն է, եւ ես հպարտանում եմ դրանով, այս բարձր ամբիոնի մոտ կանգնած ես կարող եմ սա նորից եւս մեկ անգամ պնդել։ Չկա Հայաստանում մեկ մարդ, որը կարող է դատավորին հանձնարարություն տալ։ Շնորհակալություն։ Սուրեն Գրիգորյան։ Շնորհակալություն։